Մարև ձեզ, ես Էդվարդ Բաբայանն եմ, Ռոբեն Միրանի անվան, ամառ 77 հիմնական դպրոցի 9-րդ դասարանի աշակերտ և աշակերտական խորհրդի նախագահ։ Այսօր կցանկանայի ներկայացնել ձեզ իմ աշխատանքը, որը ես կատարել եմ Հայրենիքի պետությունը նախագծի շրջանակներում։ Քանզի ես շուրջ 10 տարի բնակվել եմ Արաբկիրում և մինչ օրս հաճախում եմ Արաբկիրի դպրոցներից մեկը, որոշեցի կառուցեմ Կիևյան կամրջի մակետը։